Պարոն Պողոսյան, ի վերջո օֆշորային սկանդալից հետո դուք հայտնվեցիք խորհրդարանում։ Սա նշանակում է, որ ձեզ հաջողվեց համոզել սիրաշահել իշխանությանը և կրկին արժանանալ Սերժ Սարգսյանի, այսպես ասած, համակրանքին։ Ես զարմանում եմ ձեր հարցադրման բնույթի վրա, և ես բազմիցս ասել եմ ինչ բան էր այդ օֆշորային սկանդալը։ Եվ համապատասխան իրավապահ մարմինները նույնպես դրա մասին հայտարություն արեցին, թե ես ինչպես եմ հայտնվել ազգային ժողովում, պետք է հարցնենք 20,000 ընտրողներին, թե իրենք ինչի են ինձ ձայն տվել, և երևի կստանաք գոնե 20,000 պատասխան։ Նախընտրական շրջանում շրջանառվում էր, որ դուք մինչև անգամ 50,000 դրամ էիք խոստանում ձեզ ընտրելու համար, այսինքն բավական մեծ ծախսերով եք դուք մտնում խորհրդարան։ Ես նորից եմ ասում, ասում են, կարծում ենք, մտածում ենք, պետք է ընդամենը հասկանալ, թե օրենքով սահմանված կարգով, ինչպես այդ ընտրությունները լինում, և մենք այդ ամենը արել ենք օրենքով սահմանված կարգով։ Խոսքը 50,000 ընտրակաշարտ բաժանելու մասին է։ Եվ եթե այդ ամենը կամ որևէ մի քայլ օրենքով սահմանված չի եղել, տրվել է ժամանակ, որպեսզի այդ ամենը բարձրաձայնվի, տրվել է ժամանակ, որպեսզի այդ ամենը համապատասխան մարմիններին ներկայացվի, և Աստծո սիրո պետք էր ներկայացնել, որ պարոն Պողոսյանը այսպիսի բան է արել։ Մամուլում բազմաթիվ ահազանգեր են գրվել։ Գիտեք, մամուլում այսօր գրվում է ցանկացած հիմարություն։ Մենք պետք է վերափոխվենք, և մենք պետք է փորձենք ավելի արհեստավոր լինենք բոլոր բնակավարներին։ Բոլոր բնակավարներին, մտածում եմ։ Եվ դուք փոխվել եք արդեն, պարոն Պողոսյան։ Ես ամեն օր եմ փոխվում։ Իսկ դուք ձեր ընտրողներին բացատրել եք, թե որտեղից ձեզ պետական ծառայողին ձեր ահռելի ունեցվածքը։ Գիտեք, ես շատ բան եմ բացատրել և ընտրողներին, և այդ ընտրողները նույն տեսել են իմ մեջ այն ուժը, որի հետևից եկել են։ Մենք խոսում ենք 20,000 հոգու մասին, և ես կարծում եմ ոչ ոք իրավունք չունի կասկածի տակ վերցնի անգամ մի մարդու կարծիքը Հայաստանի Հանրապետության, ուրեմն նա դեռ 20,000 հոգու։ Ես խոսեմ 20,000 հոգու մասին, և եթե 20,000 հոգի իմ կողքին կանգնած է եղել, համապատասխան պետք է այդտեղ արդեն գնահատական տալ, և համապատասխան պետք է կարծիք ձևավորել։ Ի վերջո կբացահայտեք, մեզ էլ հանրությանն էլ կբացահայտեք, որտեղից ձեզ այդ ահռելի ունեցվածքը։ Գիտեք, ահռելի բանը, շատ ահռելի բառը շատ հարաբերական հասկացողություն։ Մի բան կարող է ձեր համար ահռելի լինել կամ իմ համար ահռելի լինել, ձեր համար ահռելի չլինել։ Մենք պետք է խոսենք ինչի մասին եք դուք խոսում։ Ես պետք է հասկանամ կոնկրետ ինչի մասին եք դուք խոսում։ Ահռելի ունեցվածքը ինչ է դա նշանակում։ Իսկ ձեզ համար դա ահռելի չէ։ Ես չգիտեմ ինչի մասին եք դուք խոսում, կարող է ձեզ համար ահռելի չէ։ Ես չգիտեմ դուք ինչի մասին եք, որ դուք ներկայացնեք, ասեք այս ցանկ օրինակ էս որտեղից, ես ես կարող եմ ասել որտեղից, բայց եթե դուք ասում եք օդում ահռելի, նույնիսկ ձեր համար կարող է դա ահռելի լինի, իմ համար կարող է դա լինի շատ ավելի ահռելի, քան ձեր համար։ Ցանկը բազմիցս հրապարակվել է, գրվել է դրա մասին, թե ձեր ստվերային հարստության, թե հրապարակված, հայտարարագրված հարստության։ Եթե խոսվում է ստվերային հարստության մասին, դա պետք է ներկայացնել փաստերով, հասկանում եք, եթե մի բան փաստ չի, դա արդեն կարծիք է, եթե դա կարծիք է, արդեն կարծիքը, կարծիքին այդքան մեծ տեղ տալը ես կարծում եմ մի քիչ այդքան մենք ժամանակ պետք ունենք։ Մենք զբաղված մարդիկ ենք, մենք գործունյա մարդիկ ենք, մենք շատ անելիքներ ունեցող մարդիկ ենք, այսօր մենք ամեն կարծիքին սկսենք տալ որոշակի գնահատական, ժամանակը չիների, դրա համար ամենաճիշտը փաստերով խոսելն է։ Այսինքն դուք համոզված եք, որ նոր օֆշորային սկանդալ ձեզ չի սպառնում։ Ես համոզված եմ, որ ես աշխատելու եմ, և ես համոզված եմ, որ ես աշխատելու եմ հանուն հայրենիքի ու հանուն ժողովրդի, և ոչ միայն այդ 20,000 հոգու ներկայացուցիչ եմ լինելու ազգային ժողովում, այլ 200,000 հոգու, ովքեր որ ապրում են առաջին տրատարածքում, այսինքն 1/4 Երևանի։ Դրա համար ես և ուժ ունեմ, և եռանդ ունեմ, և փորձ ունեմ, և ցանկություն ունեմ ամենակարևորը։ Իսկ արդյոք ինտրիգ էր, որ վարչապետը հայտարարեց, թե ինքը չի ուզում ձեզ հետ աշխատել։ Վարչապետը կառավարության ղեկավարն է, որը ինքը որոշում է ում հետ աշխատի և ում հետ չաշխատի։ Եթե վարչապետը իր կարծիքն է ասել, ես գնահատում եմ դա, և ասելիք չունեմ, շատ ուրախ եմ և շնորհակալ եմ անկեղծ կարծիքի համար։
Իվերջո չեք կարծում, որ քաղաքական կոնյուկտուրայից ելնելով ձեր հանդեպ վերաբերմունքը փոխվեց եւ ձեզ թույլ տրվեց մասնակցել ընտրություններին եւ չի բացառվում, որ առաջիկայում այդ վերաբերմունքը կարող է այլ կերպ փոխվել կրկին։ Ուրեմն նորից եմ ասում, դուք ուշադիր երևի չեք եղել, որ իրավապահ մարմինները քննությունը 9 ամիս անցկացրել են, որից հետո բարձրաձայնվել է այն ինչ որ փաստը, որը որ ես ի սկզբանե արդեն ներկայացրել եմ, եւ այդ շոուն արդեն, գիտեք, անցավ, գնաց, մենք արդեն նոր ոլորտում ենք եւ չի կարելի մարդկանց թրիմատության մեջ գցելանալ։ Դուք ինչ սպասելիքներ ունեք ազգային ժողովից? Ես ունեմ ազգային ժողովից սպասելիքներ, որ մենք ունենք եւ տնտեսական ոլորտում, եւ իրավական ոլորտում մեծ անելիքներ։ Մենք ունենք այսօր բիզնեսի զարգացման համար բավականին լուրջ նախադրյալներ, որը կարող է ազգային ժողովը մի քանի օրենքներ ընդունելով կարողանա դրանց զարգտա։ Եռանդով լի եմ, ցանկությունով լի եմ, փորձով լի եմ, պրակտիկ փորձով լի եմ։ Ես տեսնում եմ այն դրիվ ներուժը, որը որ ցանկալի է եւ պետք է, որպեսզի սառույցը տեղից փոկել։ Իսկ մենք կարող ենք դա անել։ Կարող ենք դա անել, որտեղ իրակ պարզապես գիտեք պետք է։ Սակայն ԴՀԿ-ում չերևաց, որ դուք կարողացաք սառույցը տեղից փոկել։ Դուք ԴՀԿ-ում չեք տեսել սառույցը ոնց է տեղում տեղից փոկվել։ Շատ ցավում եմ դրա համար, որ դուք չեք տեսել, որ ամբողջ աշխարհում ԴՀԿ-ն ամբողջ երկրների շարքում տասնյակում հայտնվեց։ Շատ ցավում եմ։